Գևորգ, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ, շատ կարևոր հանդիպում էր, որքանով էր կարևոր այս խաղը հաղթել։ Շնորհակալություն։ Դե նման եղանակային պայմաններում ամենակարևորը 3 միավորն էր, որովհետև բարձրացանք առաջի հորիզոնական, դրա համար շատ ուրախ ենք մենք բոլորը, շարժվում ենք պատրաստվելով հաջորդ խաղին։ Խոսելով եղանակային պայմաններից, որքանով դա խանգարեց թիմին ցուցադրել իր ֆուտբոլը։ Բնական է, եղանակը խանգարեց մեզ, բայց բոլորս միասին կարողացանք խարակտեր ցույց տալ, բնավորություն ցույց տալ եւ կարողացանք վաստակել մեր 3 միավորը։ Այսօր ծննդյանը տարեդարձն է նաև, շնորհավորում եմ այդ կապակցությամբ։ Տղաները նվեր արեցին քեզ։ Բոլորս միասին ինձ նվեր արեցինք։ Առաջիկա խաղը եւս Ալաշկերտի դեմ է, բացի հաղթանակից, որքանով էր կարևոր ճանաչել մրցակցին ու նրա խաղաոճը։ Կարծում եմ, այս երկու խաղը միասին մեր համար ոչ թե 6 միավորանոց է, այլ 9 միավոր, որովհետև կարող ենք ամրապնդվենք առաջի հորիզոնականում։ Եվ ինչ կասես քո ֆիզիկական մարզավիճակի մասին, խաղադաշտում շատ ես ջանք ու եռանդ գործադրում, ինչպես ես պատրաստ 90 րոպե անցկացնել։ Կարծում եմ, լավ մարզավիճակում եմ, դա իմ բնավորությունն է, կռվել մինչև վերջ եւ այդպես է շարունակելու եմ օգնել Փյունիկին։ Շնորհակալություն։ Շնորհակալ։